Բարի եկած եք հասած վաշտելու, գողջունեմ ձեզի անուն Հոր և Որդու և Սուրբ Օգնություն անունով։ Այդ համարները թրած եմ և դագը կրած եմ, ինչ որ կրած եմ, որդև գուզենք բոլորս պատրաստվինք պաշտամունքի, որպեսի Աստծո մեծարենք, օրհնենք և վերջը ստանանք իր օրհնությունները և այդպես երթանք։ Ձայնս քիչ մցած է։ Այո։ Գամ այսպես։ Հիմա լավ է։ Okay. Մինչև ջարը գտնենք այս ագնոցին և ագանչի, ուսամ ասպես լավ է, ուրախ եմ, շնորհակալ եմ, որ դեղյակ պահեցիք։ Եկեք միասնապար սկսինք մեր բաշտամունքը, պիտի ընթերցեմ Սաղմոս Ստիվ 100-ը և երկյուղածության համար անոնք, որոնք կրնան Աստծո խոսքին առաջ ոտքի գենալ, գուզեմ հստակացնել, երբ որ գերկենք առաջին երկը ոտքի կգենանք, արի հարկանք երկին, որքան ավելի կարևոր է Աստծո խոսքին հանդեպ, հանդե երկը, անոնք, որոնք կրնան, պիտի խնդրեմ, որ ոտքի գենան և անոնք, որոնք չեն գրնար, հարկելի պատճառներով գրնակ նստած մնալ։ Ընթերցենք և լսենք Աստծո խոսքը երկյուղածությամբ, Սաղմոս Ստիվ 100-ը։ Աղաղակեցեք դերոջը, ով բոլոր երկիր, զարայեցեք դերոջը ուրախությամբ, անոր առջև գեցեք ցնծությամբ, ճանցեք թե Եհովան է Աստված, անիկա ստեղծեց մեզ ու ոչ թե մենք, մենք անոր ժողովուրդը ու անոր արոդին ոչխարներն ենք, մտեք անոր դռները քոհությամբ ու անոր սրահները օրհնությամբ, քոհացեք անգե ու օրհնեցեք անոր անունը, Վասնզի դերը բարի է, անոր ողորմությունը հավիտյան է ու անոր հավատարմությունը ազգ է մինչև ազգ։ Օրհնյալլա դերոջը խոսքը։ Եկեք պարապանենք Աստծո երկելով մեր առաջին երկը, թիվ 416, երկ 416, ուրախ սրդով կբաշտենք քեզ։ First song we're going to sing is in the red hymnal 100. And number 115, joyful, joyful, we adore thee. Chev are ka gise megatsamber
Դարձնենք երկարաներուն վերջի բաժինը, ընթերցենք փոխասարտապար, փոխասած ընթերցում թիվ 3, էջ 446, փոխասած ընթերցում թիվ 3. Կովեցեք դերը վասնզի բարի է, մեր աստուծույն սաղմոս ըսել, վասնզի քաղցր ու վայելու չէ օրդնությունը։ Աստղերուն թիվը կհամրե, անոնց ամենալ իրենց անուններովը կգանչե, մեծ է մեր դերը ու իր զորությունը շատ է, անոր իմաստությունը անհուն է։ Որ երկինքը ամբերով գծածկե, անցրև կպատրաստե երկրի համար, խոտ կփուսցնե լեռներուն վրա։ Անիգա ծիյուն զորության չի հաջիր, մարդուն սուրունքներուն չի հավնիր, դերը կհավնի իր մե վախծողներուն ու իր ողորմությանը հուսացողներուն։ Անիգա փուրիտ պես ծույն գուդա, ու եղյամը մոխիրի պես կծանե, իր սարը բադարներու պես կնետե, անոր ծուրդին թեմ ով գրնագենալ։ Անիգա իմ խոսկը կվրդի է, ու կհալեցնի զամը, իր հովը կչելու գուդա, ու ծուրերը գվասեն։ Անիգա իր խոսկը կբատմե Հագոպի ու իր գանոնները Իսրայելի։ Բնավ ասիմ այսպես չրա, ու անոն անոր դադաստանները չճանչցան, ալելույա։ Ալելույա։ Եկեք խոնարհինք Աստծո առջև մեր գլուխները, հոգիները, սրդերը վաղոթենք։ Բարավորյալ Հայր որդի և Սուրբ Հոգի Աստված, հաղթական Սուրբ Երրորդություն, եկած ենք այսօր շնորհակալություն հայտնելու քեզ, որովհետև Տուն ճշմարիտ ես։ Օրդնության խոսքերով, սաղմոսներով և երգերով քեզ կբարավորենք այսօրով դեր, Տուն հավիդյանս հավիդենից ես, փառք ու դանկեզի, հալելույա այս մեծ ճշմարտության համար։ Շնորհակալ ենք անցյալ շաբթվան համար, ով դեր, որ Տուն գաս, քու հոգիովդ մեր մեջ կպնագիս, և մեզի կղմղես ապրելու քրիստոնայավայել կյանքեր։ Քեզ կհանցնենք այս պաշտամունքով դեր։ Լեցուր մեզի քեզմով, որպեսի գրնանք սիրել քեզ և ուրիշներուն և շնորհակալություն հայտնել քո Սուրբ արվանդ։ Քո Սուրբ և պատվական անունովդ կահոթենք։ Ամեն։ Դրա մեծեք նստ։ Շարունակենք պաշտամունքը երկելով հաջորդ երգը, բաստարներուն վրա կտեսնեք, «Օրդնե դերը, ով իմ անձս»։
Սեզի մտածելու ժամանակ դամ մտածեցեք ինչ կնշանակե օրդնել Տերը, մենք ինչպես կգնանք օրդնել Աստծո։ Շարունակենք։ Որոշ ծանոցումներ կան, բայց նախքան այդ կուզեմ մեր գիրակնորիայի աշակերտներուն եւ երիտասարդացեն արի տալ, որ մեզի զեկույցներ ներկայացնեն կյամբ արևելքի մասին, հրամեցեք։ Good morning. My name is Noel Tashin, and this past summer I attended Camp Arevelk for the second time. Ever since my first experience at camp in 2023, I had been counting down days to get back and reconnect with all my new friends and awesome counselors and leaders. Throughout the week, we participated in various activities such as sports, team games, and arts and crafts. Each day began with morning worship time and sessions led by Pastor Adam, where we focused on specific scripture passages that encourage us to reflect on our relationship with God. The main theme that we focused on was that through Jesus alone, we inherit the promise of being God's people in God's place, in God's presence. Cabin time was another highlight of camp. Each evening, we gathered with our cabin groups to discuss the day's lessons and share our thoughts and feelings. This time allowed for deeper conversations and a safe space to express doubts and questions about our faith. During cabin time, everyone was so encouraging and easy to talk to, which felt really great. One key memory for me was when we went around in a circle, and for each person, everybody said what they love about that person. It made me feel so loved and joyous. Our counselors, Patil and Christine, were awesome. They were so supportive and always had time to listen to us. They shared their own stories and helped guide our discussions. One of the most impactful experiences for me was the daily nighttime worship. We sang a lot of our favorite songs and the energy was great. Especially on Thursday night, we could all truly feel the presence of the Lord amongst us, and it was really touching. Personally, the camp was a time of significant growth for me. I learned to step out of my comfort zone and share my thoughts and experiences with others. The guidance from camp leaders and the support from my friends helped me strengthen my faith and commitment to living out my beliefs. Overall, Camp Arevelk was an amazing experience that I highly recommend. It provided not only spiritual nourishment, but also the chance to build lasting friendships. I returned home with a renewed sense of purpose and a deeper understanding of my faith. Thank you so much for your support and prayers in making this experience possible. Փարի լույս սիրելիներ, այս անցող ամառ, օգոստոս 3-9, Նյու Յորքի մեջ տեղի ունեցավ հայ ավետարանական համայնքի Camp Arevelk-ը և Թորոնտոյն մեծ խումբը երիտասարդներ և բադանիներ կացին։ Այս ոչ միայն իմ առաջին անգամն էր հաջախիլ ճամփարը, այլ առաջին անգամ իբր առաջնորդ։ Մի քանի ամիս քեմպեն առաջ, առաջնորդներով Ocean City, New Jersey-ի մեջ ունեցանք պատրաստության շաբաթավերջը՝ պատվելի Pierre-ին առաջնորդությամբ։ Քեղեցիկ չրեզերքին և իրար մտերմության վայելելու գողքին սորվեցանք, թե Աստված յուրաքանչյուրս ստեղծած է նպատակիմը համար և այն գուզե, որ մեր կյանքերով իրեն փառավորենք և սիրույն վգաները ըլլանք։ Իբր առաջնորդներ միշտ սորվելիք ունինք և մեր հավատքին մեջ մեծանալու պետք։ Վերջապես, օգոստոս 3-ը հասավ։ Երկար, բայց հաջելի ճամփորդություն է ետք, Dunkin Donuts-ի սուրճեն խմել է ետք և տրամաբանակս գործընծնել է ետք, հասանք Camp Arevelk։ Մեծ ուրախությամբ թիմավորեցինք մեր ամերիկացի ընկերները։ Առաջին անգամ ըլալով ծանոթացա իմ կեմպերներուս և ուրախ էի, որ այդպես խելացի խումբը առաջնորդը պիտի ըլլայի և անհամբեր կսպասեի օրնապեր շաբաթը անցնելու իրենց հետ։ Շաբաթվա նյութն էր Աստծո ներկայության խոստումը և մեր կյանքերուն ներս։ Պատգամավորը պատվելի Արամ Պետրոսյանն էր, որ հետաքրքրական և դպավորիչ ձևով պատգամը փոխանցեց։ Հաջախ ինք կուզեր, որ գրկնենք, թե մենք Աստծո ժողովուրդն ենք իր վայրի և իր ներկայության մեջ։ Ճիշտ այնպես սկացինք, ամբողջ շաբաթ
շարժանադված աննման բարեկամներով պատվերին նաև շշշտեց, թե մենք ստեղծված ենք Աստծո պատկերով եւ պետք է օրինակելի կյանք իր պատկերը ցուլացնենք մեր շրջանապատին։ Մեր օրերը կանցնեինք երկեցողությամբ, աղոթքով, խմբային խաղերով, որ իմ սիրած մասն էր, եւ մտերիմ խոսակցություններով, cabin time։ Հոգևոր կյանքս հարստացավ cabin time-ի ընթացքին, երբ իմ կեմպերներս հարցուցած հարցումները, որ երբեմն ես ալ չէի գրնալ պատասխանել։ Ուրբաթ գիշերվա խարուգի ժամանակը շատ դպավորեց ինձի։ Հոներ որ սորվեցա, թե երբ մեր սրդերը հյուսված են Աստծո հետ, այլ ադեն է, որ մեր կյանքերը գրնանք անոր դալ, իր սիրով սիրեր իլար և իր ներկայությունը ըսկալ մեր կյանքերը ներս։ Հակառակ առաջին դարից ըլալով քեմփ արևելք, ինձ ինքս հարազատ, սիրված և Աստծո մեծ ընտանիքի անդամ ըսկացի։ Վերադարձեց յետք, անդրադարձա, թե ամբողջ շաբաթվա ընթացքին միայն 12 ժամ քնածած էի։ 3 օր մինչև արևածագ ընկերներուս հետ խոսակցելով, խնդալով, խաղեր խաղալով եւ Աստծո ներկայության վայելելով անմոռանալի հիշատակներ ստեղծեցի։ Կուզեմ վերջացնել հետևյալ ոսկեղեն համարով՝ Թուղթ Ար Հռոմեացի 5:1 համարներ։ Արդ մենք հավատքով արդարացած ըլալով խաղաղություն ունենք Աստծո հետ եւ Տերոջ Հիսուս Քրիստոսի ծերկով, որով ընդունեցինք հավատքով այլ շնորհքին մոդենալ, որուն մեզ գեցերենք եւ Աստծո Փառքին հույսով կբարձինք։ Շնորհակալ եմ ձեր ուշացության։ Good morning. As you all heard last week and just now, our youth group's involvement in the AOIF and Camp Arevelk is very impactful and important for our youth. It allows them to create connections with other Christian young individuals and learn about and deepen their relationships with Christ. As our youth group grows in size, we have found that our expenses for transportation have grown as well, and we are in need of financial support. For the upcoming AOIF Fall Conference, we have around 40 attendees from our church, and need assistance in order to be able to get to Boston. We appreciate your donations that will support our travels to attend the conference. Please see the treasurer's desk if you would like to donate. Thank you. Parilus, inchpes lesetzik anza shapat yev naev mikani varian arach, AYF-in yev camp arevekin masnaktsila shat karevor yev astetsutsiche mer yerdasartatsi khumpin hamar. Իրենք կմիանան ուրիշ քրիստոնյա երդասարտներու, ավելի գսորվին Աստուծո ու մեր հավատքին մասին, ու գզորացնեն իրենց հարաբերությունը Հիսուսի հետ։ Աստուծո շնորհքով մեր երդասարտացի խումբի թիվը շատ է, բայց երբ մեր թիվը շատնա, նաև մեր ձախսերը կշատնան մանավանդ ճամպորդության համար։ Մի քանի շաբաթեն, մեր երդասարտացին մոտ 40 անց պիտի մասնակցի AYF Fall Conference համակումարին։ Երդասարտացին գողմեն, ցես կքնահատենք ձեր նվիրատություններուն համար, որբեսի կարենանք ճամփորդել Բոստոն այս համակումարին համար։ Եթե գհոժարիք նվիրելու, հաջեցեք կանցաբային քարասեղանը այցելել պաշտամունքեն յետք։ Շնորհակալություն։ Մենք ալ Փառք ու Դանք Աստուծո Կյամպ Արևելքին մասնակցողներուն, առաջնորդներուն, ղեկավարներուն, ծնողներուն, որոնք կփապակին ղրգել Տերոջ օրդնե ավելիով, եւ մեր երդասարտացին։ Եվ ուրախ եմ, որ կտեսնեմ հոսլեցուն երդասարտներ եւ բանանիներ, եւ Աստված այդպես կուզե, որ բաշտենք իրեն բոլորս միասին։ Փառք տանք Աստծո անոր համար։ Շատ հագիրջ հայտարարություններ բիդինեմ, մարամասնությունները վերջը կրնակ ձեր իմեյլներեն կամ ովև մեկ հոգապարծուի հետ խոսիլ եւ տեսնել։ Գարկով պիտի երթամ թվականի իմաստով, հոկտեմբեր 6-ին պիտի ունենանք Սուրբ Հաղորդություն Ալգիրագի, հոկտեմբեր 10-ին ունինք AMAC-ի կրկի շնորհանդեսը, որ
Դոկտոր Հրայր Ջեբեջյանին քիրքն է, պիտի գադարվի հոս եկեղեցու մեջ, հոկտեմբեր 11-ին ուրբաթ օրվա փոխված է worship night-ը Փարապանական Երեգոն ժամը 7:30-ին, հոկտեմբեր 26-ին Դիգնացի Դարեգան բազարն է շաբաթ օրը, եւ նոյեմբեր 10-ին անշուշտ ինչպես նախկինին ալ հայտարարեցի մի քանի անգամ, մեր եկեղեցու հանքանագային ճաշկերույթն է 64-րդ տարեդարձի արդիվ, դոմսերը արդեն գրնակապահովել, բարձություն հոգաբարձություն են եւ կամ ջամբազյան սրահին մեջ են։ Վերջապես Գիրակնորյան Դագավին կփնտրե պիանո դաշնամուր նվակողիմը, որպեսի ամեն գիրակի իրենց հետ նվակե, եթե կճանչնակ կամ եթե կպապակիկ, Աստված սրդին կխոսի, առաջնորդ տվեցեք եւ Նատալի Բալաբանյանին դիմեցեք։ Հիմա մեզ մեկ վարյան Սոնան, եթե եղանակով մա առաջնորդ է, հանգստացնենք մեր հոգիները եւ անգևերջ աղոթենք։ Շմարիտ Հայր Աստված, Հիսուս Քրիստոս եւ Սուրբ Հոգի Աստված։ Բարք եւ բադիվ եւ գողություն, հովասանք իմաստություն, զորություն, օրհնություն, ամենը քեզ գվայլե։ Արժանի ես տունով դեր։ Արժանի ես ամեն ինչի։ Ունես արարիչը եւ ստեղծիչը, դիեզերքին եւ երկրին, երկնքին եւ ամեն ինչ որ քո ուչուն։ Շնորհակալ ենք ով քեզ, ով դեր։ Քեզի, կուանցիդ, մեծությանդ, զորությանդ, սիրույթ, ողորմությանդ, հարիքներուդ, արդարությանդ, ով դեր, գործնենք ես, կբաշտենք ես, թունես մեր միակ ճշմարիտ գենթանի Աստվածը։ Եկած ենք հոս աղոթելու, լեցվելու կու հոգիովդ, լեցվելու կու սիրովդ, սորվելու կու խոսկետ, եւ գադարելու եւ ապրելու այնպիսի կյանքը, որ գարդացովլա Քրիստոսա գետրոն եւ Քրիստոսա վայել կյանքեր։ Ով դեր որքան շնորհակալ ենք, որ թուն գսիրես մեզ եւ մեզի հետ ես ամեն վարգյան եւ ամեն ուրեք։ Դեր ընդունիր այս պաշտամունքը, մեր երկերը, մեր խոսքերը, որպեսի թուն փառավորվիս։ Կուզենք քեզ բաշտել հոգիով եւ ճշմարտությամբ, որպեսի արժանավոր բաշտամունք ունենանք։ Գաղութենք մեր հիվանդներուն համար, ով դեր։ Շնորհակալ ենք, որ թուն ուժող Աստված ես, որ տուն զորություն ունիս, որ մեր մտքեն բարձր է, գրնաս բուժել մեր մտքերը, հոգիները, մարմինները։ Բարք ու դանք քեզի անոր համար, ով դեր։ Գաղութենք սկավորներուն համար, կխնդրենք քեզ մե, ով դեր, մխիթարես, շարունակես մխիթարել, գիտակցնես իրենց կու ներկայությունդ իրենց դժվար ժամանակներուն, եւ հայտնվիս իրենց որպես սիրող հայր։ Նաև գուքանք խոնարհաբար, ով դեր, հավատքով խոստվանելու մեր բոլոր մեղքերը, խոսքով, գործով կամ խորհուրդով եւ մտածումով։
ներեմեզի մեր մեղքերով դեր։ Ճարախոսության, սետախոսության, անցնասիրության, հբարդության և այլ մեղքեր, որ գործած ենք։ Մաքրե սրբե մեզի Սուրբ Արյունովդ, ողորմե մեզի ով դեր, դեր ողորմյա։ Շնորհակալ ենք ողորմությանդ և ներողամդության։ Նաև գաղութենք մեր հայրենիքին համար, Հայաստան աշխարհին համար, հայ ժողովուրդին համար, հայ ընտանիքներուն համար, որ բահես մեզ ով դեր, չարեն և իր փորձություններեն, փորձանքներեն, երևելի և աներևույթ թշնամի են։ Եվ բահելով մեզ դաս սեր և շնորք, որպեսի լեցվինք քեզ մով և գրնանք քեզ օրհնել, ինչպես որ այսօր երգեցինք։ Թող որ ամբողջ հայ ազգը քեզ օրհնե ով դեր, քեզ պարապանե, ամեն ինչ է առաջ, ամեն ինչ է վեր, որովհետև առանց քեզի չգա կյանք, չգա փրկություն, չգա հարություն։ Նաև գաղութենք մեր երկրին Կանադային համար, անոր ղեկավարներուն համար, իրենց ծառայության համար, և կխնդրենք քեզ մեզ իրենց քո խոսքիդ իմաստությունը, վերին իմաստություն, որպեսի ղեկավարեն մեր երկիրը քո խոսքիդ, քո պատվիրաններուդ համաձայն։ Եվ վերջապես ով դեր, թուն եղիր առաջնորդը այս պաշտամունքին, օրհնե ամեն մեկ անձ, որ հոս է, թբիր մեզի քո հոգիովդ հիմա, որպեսի գերբարան փոխվինք և մոտենանք Հիսուս Քրիստոսի գադարյալ հասակին համապատասխան հավատացյալները լալու։ Քո Սուրբ և պատվական անունովդ գաղութենք և գխնդրենք։ Ամեն։ Շարունակենք պաշտամունքը երգելով երգ թիվ 225, միշտ ծոնված քո Սուրբ անվան, In the red hymnal we're going to sing song number 74, Take My Life and Let It Be. Ամեն։ Ժամանակը դանք Աստծո խոսքին, նայնք թե այսօր Տեր Հիսուս Քրիստոս ինչ կուզե
լսել մեզ եւ ինչ կուզե սորվեցնել եւ սորվելով անշուշտ գիրարել։ Անցյալ շաբաթները խոսեցանք հավատքի հիմքին եւ նպատակի մասին։ Իսկ անցյալ շաբաթալ խոսեցանք Հակոբոս Արաքյալի երկրորդ գլխուն 14-26-րդ համարներուն ընդհանուր մտքին մասին, թե ինչ էր այդ, ով էր գրողը եւ ինչու գրած է։ Ուզեմ ընթերցել այսօր Աստծո խոսքը անգլերենով, անցյալ շաբաթ ընթերցեցի հայերենով, անոնք որոնք ավարտին գուզեն հայերենով ընթերցել, գրնակ ձեր նստարաններուն առջևի Սուրբ Գիրքերը փանալ եւ ընթերցել հետևիլ հայերենին։ Պիտի խնդրեմ անոնց մե, որոնք կրնան ոտքի գնալ Աստծո խոսքի ընթերցման ադեն, ոտքի գնան, իսկ անոնք որ չեն գրնար, գրնակ նստած մնալ։ Let's hear God's word in awe and reverence. I will read in English and you can follow in Armenian if you would like in the Bibles in front of you. What good is it, my brothers and sisters, if someone claims to have faith but has no deeds? Can such faith save them? Suppose a brother or a sister is without clothes and daily food. If one of you says to them, go in peace, keep warm and well fed, but does nothing about their physical needs, what good is it? In the same way, faith by itself, if it is not accompanied by action, is dead. But someone will say, you have faith, I have deeds. Show me your faith without deeds, and I will show you my faith by my deeds. You believe that there is one God? Good. Even the demons believe that and shudder. You foolish person, do you want evidence that faith without deed is useless? Was not our father Abraham considered righteous for what he did when he offered his son Isaac on the altar? You see that his faith and his actions were working together, and his faith was made complete but by what he did. And the scripture was fulfilled that says, Abraham believed God, and it was credited to him as righteousness, and he was called God's friend. You see that a person is considered righteous by what they do and not by faith alone. In the same way, was not even Rahab, the prostitute, considered righteous for what she did when she gave lodging to the spies and sent them off in a different direction? For as the body apart from the spirit is dead, so also faith apart from works is dead. Blessed be God's word. You may be seated. Աղոթենք եւ անցնենք պատգամին։ Ով դեր բաց մեր հոգիները, մտքերը եւ սրդերը, որովհետեւ ընդունենք խոսքդ մեր սրդերու մեջ եւ գադարենք ան հավատարմությամբ, որովհետեւ քեզ գսիմենք։ O Lord, open our eyes of the heart and the soul. So may we hear your word and be doers of it. In your name I pray. Amen. Անցյալ շաբաթ խոսեցանք շատ արագ կուզեմ ասոնց վրա են անցնել, անոնք որոնք չեն տեսած, որ տեսնեն, դեր Հիսուս Փրկիչ է, միևնույն ադեն դեր է եւ դեր է. Lord and Master. Եվ եթե դեր է, գեհեդեվինք իրեն, գուզենք իրեն այդ հարաբերություն ունենալ, գուզենք նմանիլ ադիրոճը, գպատկանինք իրեն եւ իրեն պատկանելով գծարայենք իրեն, ինչպես ուրիշներուն ծարայելով։ Երբ որ դերոճը գծարայես, ուրիշին գծարայենք, դերոճը ծարայած կլանք։ Խոսեցանք Հակոբոս Արաքյալին մասին, որ ասինք Հիսուս Քրիստոսի մորմեն ծնած եղբայրն է,
Երուսաղեմի առաջնորդներ, եպիսկոպոսներ եւ գոչվեր Բարեբաշտ Հագոբ ծանոթ էր աղոթներով, որ միշտ կներ եւ իր ծոմաբահություններով։ Եվ Հագոբոս ճմոռնակ ասգետը գուզեմ միտքերնիտ պահեք, որ դարձի եկավ հավատքով։ Ինքն էր, որ չէր հավատար Հիսուս Քրիստոսին աստվածությանը, բայց հարություն Հիսուս Քրիստոսի հարությունը տեսնել է յետք, հավատքով իր հավատքեն, որում վրա դրած էր Հիսուս Քրիստոսին հնազանդության հավատքին եւ փրկագործության վրա, կփրկվի եւ գտարնա առաքյալ։ Եվ այս առաքյալը չի խոսի հավատքի մասին, որ գարտարացնե մեզ, այլ գխոսի գործերու մասին, որ գարտարացնե մեզ։ Քիչ մահագասական է մեր մտքերուն մեջ, թե ինչու առաքյալը, որ հավատքով բերգված է, գշեշտ է գործերու կարևորության մասին։ Եվ պիտի անդրադառնամ անոր հիմնապես այսօրվա կարոզի մեջ։ Եվ ուզեցի ձեզ մե, խնդրեցի ձեզ մե երկու դողեր ձեր միտքը պահեք, մեկը որ գսե, ինչ որ Հագոբոս առաքյալ գսե, հավատքը առանց գործի մեռած է, եւ երկրորդը, որ մեր ճշմարիտ հավատքը գարդացոլա, դուրս կուկա մեր բարի գործերով։ Խոսինք այսօր ավելի մանրամասնորեն, ինչը ասել է good news produces good work, եւ Հագոբոս առաքյալ աս 12 համարներում մեջ են, ինչ կուզե սորվեցնել մեզ։ Եվ գսկսի շատ հետաքրքրական ձևով Հագոբոս առաքյալ գսե, ինչ օգուտ, ինչ օգուտ, եթե հավատք ունիս, բայց գործ չունիս հետը, ինչ օգուտ։ Օգուտ բարին մասին մտածելով պետք է հասկանանք, որ ասել է մեր հավատքը օգտակար պետք է դառնա, այլապես պետք չունի ասելու ինչ օգուտ, what good it is։ Ուրեմն goodness կա այդ հավատքի մեջ։ Այո, այդ անձին, որ կհավատա, անգասկած, կվայլա Աստուծո բոլոր օրհնությունները, սակայն միևնույն է, Հագոբոս առաքյալ գսե, որ պետք է գործով ցույց տրվի, եւ ամիջապես օրինակ կբերե 15-րդ եւ 16-րդ համարներում մեջ, եւ գսե, միթե կարելի է մեկը տեսնես, որ անոթի է, եւս կեստի պետք ունի գբաղի, եւ մոդենաս իրեն, եւս ես աստված որդն է քեզ, դա եւ գշտացն է, ինչ լավ աստված է, եւ անցնիս երտաս։ Ինչ օգուտ գսե, այս տեսակ հավատքը գսե մեռած է։ Ինչու Հագոբոս միթե այսպես գսե, անցյալ շաբաթ ակնարկեցի, այս շաբաթ ագուզեմ գարձևով անդրադառնալ, որովհետև Հագոբոս առաքյալ գտեսներ, որ այդ հրյա քրիստոնյաները, որոնց ուղած է ինքը իր քարոզը, խոսքով միայն քրիստոնյա էին, ոչ գործերով, եւ գուզե իրենց ասել, որ ճշմարիտ հավատք ունեցող քրիստոնյան, true faith versus false faith, ճշմարիտ հավատք ունեցող քրիստոնյան անպայմանորեն պիտի արդացոլա իր հավատքը գործերով, առանց գործի հավատքը մեռած է, գսե Հագոբոս։ Եվ երկու անգամ գշեշտ է այս համարը, մեկը 14-րդ համարի մեջ, մեկը 17-րդ համարի մեջ։ Եթե գսե հավատքիդ հետ, երեք հատ հայերեն թարգմանություն կա գարտամ ձեզի, հավատքը, եթե գործեր չունենա իրեն հետ, մեռած է, ինքներ մեջ գսե մեկ թարգմանություն,
Երկրորդ արկմանությունը գսե հավատքը, եթե կործ չունենա, մնա առանցին մերած է։ Երրորդ արկմանությունն ագսե հավատքը առանց կործերու առանցին մերած է։ Առանցին մերած է։ Հավատքը մինագը օգուտ չունի։ Ուրեմն, մենք պատասխանատու ենք մեր կործերով մեր հավատքը վավերացնելու։ Խոսքով չէ միայն։ Հակոբ առաքյալ այս մասին գխոսի։ Եվ կիչմը գանցնի ավելի ասելու, թե հավատանք շատ լավ, չար ոգիներն ալ գսեգը հավատան, որ Աստված մեկ է։ Աստված մեկ են, երկրորդ օրինաց կրկի մեջ են, եթե լսած եք շմա, լսե ով Իսրայել, կուդեր Աստվածը մեկ է գսե։ Այդ մեկին մասին է գխոսի գոր, իրեն բեսը չի գա։ Սատանան ալ գա հավատա, որ Աստված մեկ է, շատ լավ գիտեր Հիսուսի Հիսուսին փորձության ադենը, որ ինքը Աստված է, եվ գսե սատանային կամ չար ոգիները գիտնալով, որ Աստված ճշմարիտ է և հավատալով անոր, կսարսարին, կսարսերին, կթողան, կվախնան։ Դուք պա մնալ չեք են էր գսե, միան գխոսիք կանցնիք կոնե անոն կվախնան, պա մգնեն։ Ասել գուզե, որ միան հավատքը չի պավեր։ Անաստվածներն ալ կհավատան, գիտեն, բայց ոչ մեկ բդուղ, ոչ մեկ արդյունք կպխի իրենց հավատքեն։ Եվ վերջը գործածը, ասանք անգլերենով foolish man գսե, հայերենով եթե պիտի ասենք հիմար գսե կամ սնոդի մարդ, չէ ասկնասն է ագել, լա չես գիտնար ինչ եղավ, վերջացավ սնոդի մարդ, բարը կնշանակե բարապ, բարապ, մենք հայերենով պարմ ունինք, բարապ դագար գսեն, չէ, դագարին մասին է, թում պուգից այն շատ կհան է, բարապ է, այդ բարապ պարն է, պամը չգա մեջը, պուջ է, ասե եթե այդ տեսակ հավատք ունիս, սնոդի մարդ ես, foolish man ես, foolish woman ես, ես ալ մեջը եթե այդպես է, ձանր է, վիրավորի չէ, բայց Աստված կուկա ենցի քեզի սելու ուրուշատիր եղիր, ինչպես կկործածես այդ հավատքը։ Ուզեմ, որ ճշմարիտ ձևով կործածես, եւ այդ օր համար կանտրադարձնե։ Չես անգնեմ, ասես փոք կնե մեզի, մեկ հատ արտնցիր։ Եվ Հակոբոս այս գսե այդ օրվա 20 տարեկան քրիստոնյաներուն, 20 տարվա, Հիսուս Քրիստոս 33 տարեկան, եթե մահացավ, ասկիրկը գսվի, որ 50 մինչև վերջը 50 տվականին կրված է, այսինքն առավելակույնը, ուրեմն 10 տարվա քրիստոնյաներ են ասոնք և արդեն շեղած են հավատքեն, միան խոսքով։ Եվ գսե այդ հավատքը useless, չկործածվիր, զորություն չունի, հավատքը կորդ չգա։ Եվ գպերե երկու proof, վգաներ, ապացույցներ, հիմա գսեց ձեզի ցույց տամ ինչպես հավատքը առանց կործի մերած է, եկեք նայինք Աբրահամին կյանքին, ով է Աբրահամը, հայր Աբրահամը, մեր բոլորիս հայրը, չէ, ամեն քրիստոնյաները հայր Աբրահամին հետևին վերջը, վերջը գուկան, ինչու, որովհետև Հիսուս Քրիստոս էլ հայր Աբրահամի սերունդն է, եւ գբերե օրինակ Ռախաբն ալ, բորնիկն ալ, Witness number one, Abraham. Ձննդոց 15:6-րդ գլխում մեջ ինչ կսվի, ինչ որ գարտացինք 24-րդ համարի մեջ, Աբրահամ հավատաց և անոր համար արտարացավ. Իսկ 22-րդ գլխում 12-րդ համարի մեջ կսե Աստված կիցավ, որ Աբրահամ կհավատա իրեն.
Պիտի բացատրեմ, բայց կուզեմ մտքերնիդ բայկ աս խոսքերը։ Ուրեմն հոսքը 20-րդ համարի մեջ կսե Աբրահամ հավատաց եւ անոր համար արդարացավ, եւ 21 եւ 24-րդ համարներում մեջը կսե Աբրահամ արդարացավ գործերով։ Հիմա պիտես, եթե չսես սխալած գլաս, պատվելի որ մեկն է, գործերով կարդարանան, թե հավատքով, երեք շաբաթե մեզի հավատ կսես հիմա, կսես գործերով, Աստծո խոսքը այնքան հստակ է, եթե որ գխորանանք եւ գհասկնանք, կտեսնենք, որ հագասություն չկա։ Պետք է հասկնանք կոնտեքստը, թե ինչու հոն այդպես սկսվի եւ ինչու հոս այսպես սկսվի։ Երկուքն էլ նախսեմ կհավատան, Բողոս Արաքյալն էլ, որ հռոմեացիներում մեջ կսե հավատքով գա միամբրկություն, եւ եփեսացիներում մեջ, եւ Հակոբոս Արաքյալը, երկուքն էլ իրենց անձերեն շատ լավ գիտեն, որ հավատքով արտարացած են եւ ոչ գործերով։ Երկուքն էլ Հակոբոսը հարություն տեսավ, Բողոս ինչ տեսավ։ Նորեն հարություն տեսավ։ Հիսուս Քրիստոսին գենտանի լալն է, որ մեզի գրնապրգել, իր խաչին վրա գդարած գործով։ Եվ որ մենք կհավատանք իրեն, խնդիր չկա այսօր մեջ։ Բողոս Արաքյալ գքրե, հռոմեացի է գեղեցին, որ գգարձե, որ գործերով գարդարանա։ Եվ գսե, որ երբեք այդպես չմտածես, երբեք չգարձես, որ քու գործերդ քեզի գարդարացնեն։ No way, by no means գսես ուր գիրկը։ Բողոս Արաքյալ գշեշտ է այդ հասկացողությունը։ Եվ գսե, որ իմ և քու արդարությունըդ հավատքով է Աստծո շնորհքին պատճառով։ Որտև այդ պետք ունեին լսելու։ Իսկ Բողոս Արաքյալ, ներողություն, Հակոբոս Արաքյալ գուկա շեշտելու, որ եթե արդարացած ես շնորհքով հավատքի միջոցով, այնադեն պետք է, որ ապացույցը քու հավատքիդ լան բարի գործերդ։ Ուրեմն աս եկեղեցին ճիշտ հակարակը։ Գուկա գսե, մենք հավատքով արդարացած ենք եւ վերջ, ուսածուսպես պիտի ապրինք։ Ոչ բարի գործ պիտնենք, ոչ բեգու պիտ օգնենք եւ վերջ։ Եվ Հակոբոսը ասում կասելու, որ ոչ։ Գործերդ այնքան կարևոր են, որ քու ճշմարիտ հավատքդ, որ թուն բրգված ես հավատքի միջոցով արդացոլա։ Գնեմանի, եթե աշակերտը թվապանության մեջ լավ չէ, իրեն չես կարգերականություն չես բացատրեր։ Թվապանություն կբացատրես, որ հասկանա։ Մյուս աշակերտն էլ, եթե կերականություն չգիտեր, չես կար իրեն թվապանություն չես բացատրեր։ Հիմա այս եկեղեցիները ամեն մեկ իր խնդիր ուներ։ Ասոնք պետք է գիտնային, որ Հակոբոսի եկեղեցին պետք է գիտնար, որ գործերը կարևոր են հավատքին հետ ըլլալու, որտեղ հավատքը առանցին մեռած է։ Մյուս եկեղեցինը պետք է լսեր, որ հավատքով կա միապրկություն, մեկը չբարձենա եւ ասե, որ ես որովհետեւ օրինաբահություն գնեմ, legalism գնեմ, I follow the law, բրգված եմ։ Ուսամ հստակ է, եւ եթե հարցումներ ունիք, հաշտամունք եմ վերջ կնանք խոսիլ ավելի։ Ուրեմն, մենք կուզենք գործունյա հավատք, հավատքը, որ գործերուն հետ կապված է, մեր հավատքը, որ գործածոլա գործ, եւ այն ադեն գսե 21-րդ համարը այն ադեն հավատքը գդարյալ է, այլապես անգդար է։ Ուրեմն, Աբրահամ ինչ հրավ, եթե Աբրահամ հիմա հոսը լար, եւ հոն գնար, կամ հոն գնար, եւ ասենք հրամ է մայքրոֆոնը, Աբրահամ ինչպես բրգվեցար, ի՞նչ կգարձեք պիտսեր։ Հավատացի Աստծո, միջսեր, որտեվ ես լավ մարդ է, ինչեր ուրի, գիտես ինչերի ասրյան է, ուրիշ ինչպես բրգվեցար, հավատացի Աստծո, ուրիշ բամը չրիր, չէ, հավատացի։ Բայց Աստված ինչպես գիտա, որ Աբրահամ հավատաց, համարներում մեջ նա լսավ, հոնա գրված է, որտեղ Աբրահամը ցույց տվավ իր հավատքը, երբ որ հնազանդեցավ Աստծո եւ գադարեց այնինչ, որ Աստված իր մե խնդրեց։ Եվ Աստված այնադեն գսե 12-րդ 20 ծննդոց 21-րդ գլխուն 12-րդ համարը, Աստված տեսավ այնադեն եւ գիտավ, որ Աբրահամ գհավատա իրեն։ Հիմա ոչ թե որ Աստված չէր գիտեր
այդ վարյանին քիչ ամակից լավ որ քիչ ոչ ես երկու ձե որ աստված աբրահամին ասա որ հիմա ցույց տվիր ինձի որ տուն իրավ ինձի հավատաս ռախաբ որնիկն անունն է եթե կանչենք եւ ասենք ինչպես արտարացար Նախքան իրեն ըրածը ինչ է պատմության մեջ բոլոր դիտեք, ես պիտի պատմեմ, որ դուք երթակ կարդաք եւ դուք կարդալով ճանչնաք, ինչպես որ գոգնե, գրնամ ասեքոն է թադավորած կիրքին երկրորդ գլուխն է, կարդացեք ամենը։ Գսե որ, հավատացի ինչ ինգը հավատայիր, որ ճշմարիտ աստված մգա, որ այն անենվա իսրայելցիներու աստվածն է, որ ստեղզիչն է երկնքի եւ դերն է երկրի։ Հատկան է գսե իր խոսքին մեջ, բեհավը։ Լսած է, որ հրիա ժողովուրդ մգա, իսրայել ժողովուրդ մգա, ասոնց աստվածն է ժշմարիտ աստված է և հավատացած է, և եվ որ եգան կաղեպը և հեսուն, ասա, որ ես ձեզի գբահեմ։ Ուրեմն երկուքն էլ հավատքով պրգվեցան, իմիջալո չմորնակ, Աբրահամը հրիա էր, Մեր հայրն է, այսինքն ինչ ալսեն է, պիտի հավատան գիրեն, ով պիտի կասկածի Աբրահամին խոսած իմ։ Բայց Ռախաբը բորնիկ մնե, պրոտեստյութ մնե, և հրյա չէ, ասորով գհավատա, բայց ասված պրգեց իրեն։ Եվ բերգել են վերջ Ռահաբը կործերով ցույց տվա որ գհավատա։ Մենք ալ վերջապես Հակոբոս Արաքյալ գսե, ինչպես մարմինը առանց հոգին մեռած է, ամեն մարդ կգիտի այդ պատկերը, անգասկած բոլորս տեսած ենք մեռած մարմիններ, այդպես ալ գսե, իմ և քո հավատքը մեռած է, եթե այն չունի հետը կործեր։ Մենք ուզենք Գենթանի հավատք, ոչ մերած հավատք, հավատք և քործ այն ադեն գտարնա գենթանի և օգտակար։ Ինք վարգան մնաց, այսկան ասվածապանություն էր, that was theology, let's come to application. Ոդե մի անսորվելով չլար, լսելով, կե կործի տնենք։ Ամեն մեկս իր գյանքեն օրինակ կրնա արնել։ Ես ինչ տեսակ հավատացյալ եմ, իմ դանս մեջ նախ, իմ ընդանիքիս անդամներուն հետ։ Կործերովս ծույց կուտամ հավատքս։ Եթե մեկը այսօր գնոչս հարցնե կամ զավակներուս, բիդիսեն այո բադվելին հավատացյալ է, թե բիդիսեն պամն է։ Ընդանիք է սկսկս, երկրորդ անշուս ձեզի ագվայրապերի, ինչպես ես ծույց կուտամ հավատքս կործիս մեջ, նախսեմ ամենան տիրինն է մեր հավատքը ծույց տել եկեղեցի իմ մեջ, ամենք սիրարուկ դեսնենք և գուզենք պարի կործերը նելու և սխալ չէ, բայց ադիկա տիրինն է, երբեմն նոր ենք սայտակինք ատպայմայներում մեջ նալ, բայց գիտեմ, որ բոլորս այդ եկեղեցին մեջ բարի կործեր գնենք իրարու համար, և բիդինենք ավելի օվալ, բայց կործես ներս արորյայիս մեջ, արորյայիտ մեջ, ինչպես մարդիկ կումասիտ կանտրատարնան։ Քրիստոսանման հավատացյալ եմ, Christ-likeness ծույց կուտամ, իմ կործերովս, թե ոչ, եթե չէ, միտքերնիտ բերեք այսօրվա ձանր համարը, սնոդի մարդ, հավատքը դարանց կործի մերյալ է, ինչպես հավատքը ծույց կուտամ, թպրոցեն ներս, եթե աշակերտեմ, կամ եթե ուսուցիչ եմ, ինչպես հավատքը ծույց կուտաս, որ գենթանի է, Ինչու հավատքդ գենթանի պետք է լա, որ դե մեր դերը գենթանի է։ Եվ ես ադնով գոզորանամ։
Վերջապես կուքան գսելու ինչպես մեր հավատքը ցույց կտանք իբրև եկեղեցի եկեղեցիան դուրս։ Մաչ խոսեցա մեր անհատական հավատքը ցույց տալու մասին։ Եվ շատ կարևոր է, որ մեր հավատքը գենթանի հավատքը լա իբրև եկեղեցի հավակապեսալ։ Մեր եկեղեցիան դուրս։ Անալ ինչպես հայտնի գնե մեր ծառայություններով ուրիշներուն։ Ձերերուն այցելությամբ, հիվանդներու այցելությամբ, աղքատներուն օգտակար դառնալով, Արցախին, հայրենիքին, դրացին, որ գարոդյալ է, դիմացի ընկերությունները, որ դերևս երբեմն մեզի պետ միտունենան, չէ՞, այս ամենը ցույց կտա մեր հավատքին գենթանությունը և օգտակարը լալ։ Եվ այդ ամենը մենք կրնանք ընել, եվ որ հոսք ուկանք իրարու հետ Կիրագյորը, կհավաքվինք, կբաշտենք Աստծո, գլեցվինք իր հոգիով, իր սերով, ինչպես կսեն, ռիչարջ կլանք, որ ամբողջ շաբաթը ապրինք այդ ձևով։ Բերջ ետ կուկանք Կիրագյորը, ետ իրարու հետ կմիանանք, եվ այդ պիտի լա հաջորդ շաբթվա կարոզին նույթ։ Ինչ է բաշտամունքը, ինչպես պետք է բաշտենք Աստուծո, ինչու կբաշտենք Աստուծո, իբրև եկեղեցի Աստված մեզ մեզ ինչ կգնգալ է։ Ողորտնյալը Աստծո խոսքը աղոթենք։ Oh Lord, thank you for your word. Thank you for James to be bold and courageous, so we can learn how to be people of faith, of active faith, and not people of faith which is dead. Շնորհեմ եզի քո հոգիտով դեր տվիր հիմա մեզ, որ գամենանք ապրիլ քո հոգիովդ Հիսուս Քրիստոսի գադարյալ հասակին հասնելու, հավատքի և գործելու։ Քո անունով գաղթենք։ Ամեն։ Շարնագենք բաշտամունքը երկելով երթիվ 221, գա երբեք ընդիր հովիվ մը, 221.
Մինչ եղանակ մը գնորակվի, ինչ որ աստված մեր սրդին գխոսի, դալու, նվիրելու, թող որ գադարենք այն։ Ով դեր շնորհակալ ենք շնորհքիդ, քո հավատքիդ, հնազանդությանդ և զորությանդ, շնորհակալ ենք, որ քեզ հավատալով կփրկվինք, և փրկվելով կուզենք կենդանի հավատք ունենալ կենդանի գործերով։ Հիմա այս գումարներն են, որ կբերենք, իբրև մեր գործերու վաստակում են, իբրև մեր հավատքի արտացոլման այլ մի գործ, Օրհնեթուն այս լումաները, որ հերինք դեր։ Գործածե, որ մեր եկեղեցին ունենա գենթանի հավատք, գործունյա հավատք և հավատքը արդացոլա գործերով, ծառայություններով, որուն հիմնական նպատակն է արդացոլալ քեզ, քուսերդ, ավետարանդ և թագավորություն։ Այս ամենը կխնդրենք քո Սուրբ Անունով Հիսուս Քրիստոս։ Ամեն։ Եկեք ոդնգայս ավարդենք մեր պաշտամունքը երկելով դերունական աղոթք։ Զիկոյ արքայություն և զորություն և պարք հավիդյանս հավիդենից։ May the Lord bless you and keep you. May His face shine upon you and be gracious to you. May His face turn towards you and give you peace. Եվ իմա հոր Աստոսերը, Հիսուս Քրիստոսին շնորհքը և Սուրբ Օգին հաղորդությունը մեր բոլորին հետ լա, որպեսզի ունենանք գործունյա հավատք մեր բարի գործերով։ Երթակ խաղաղությամբ։
Ամեն։ Անորգուզե հետս տեսնվիլ ծերնվիլ այս տուրեն բիդի խնդրեմ որ դուրս գաք, ոնդեղեն